Ադրբեջանցի պատգամավորները հաստանում են Հայաստանի հանդեպ ստանդարտ քննադատությամբ եւ Ֆրանսիային ջախջախելու մտայնությամբ։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նստաշրջանում ադրբեջանցիները պայթում են զայրույթից։ Մակյան վտանգության խորհրդի անդամ, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման միջնորդ Ֆրանսիայի սենատը Ադրբեջանի հանդեպ պատժամիջոցներ սահմանող բանաձև է ընդունել։ Պատգամավոր Ազայ Գուլիևը մեղադրում է ֆրանսիացիներին, որ 3 տասնամյակ չեն տեսել, թե ինչպես է խեղճ Ադրբեջանը տարապում Հայաստանի ձեռքը։ Ինչու որևէ անաչառ դիրքորոշում չարտահայտեցիք, մեր ֆրանսիացի գործընկերները ինչու էին 30 տարի կույր ձևանում, չէին տեսնում Հայաստանի ագրեսիան, օկուպացիան և պատերազմական հանցագործությունները Ադրբեջանի նկատմամբ։ Ադրբեջանցի պատվիրակներին հունից հանում է հատկապես Ֆրանսիայի սենատի անդամ Վալերի Բուայեի կոշտ ելույթը։ Նա ԵԱՀԿ խորհրդարանականների ուշադրությունը շեղում է ռուս-ուկրաինական պատերազմից և հիշեցնում, որ ընդամենը 2 տարի առաջ պատերազմական հանցագործություններ են եղել նաև Հայաստանի հանդեպ։ Արդյոք հայերի կյանքը ավելի փոքր արժեք ունի, քան ուկրաինացիների կյանքը։ Այստեղ բոլորը կամ գրեթե բոլորը կասեն ոչ, կրկնակի ստանդարտներ չեն կարող լինել։ Ու քանի որ ցավում ենք Ուկրաինայի համար, մեր պարտքն է Հայաստանի առնչությամբ էլ արձանագրել, որ այդ երկրի հանդեպ եղել են պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ հանցանքներ, բռնություններ, խոշտանգումներ։ Այս առավոտ Վարշավայից ուզում եմ կոչ անել չզոհաբերել հայ ժողովրդի փխրուն ազատությունները և նրա գոյությունը։ Ադրբեջանցի պատվիրակների մեղադրանքներին արձագանքելով Վալերի Բուայեն շեշտում է, որ ջերմեռանդորեն է պաշտպանել ֆրանսիական սենատի ընդունած հակա-ադրբեջանական բանաձևը։ Թույլ տվեք հանուն արդարության ասել. Մենք սարսափած ենք, թե ինչ է տեղի ունենում ձմռան շեմին Ուկրաինայում մեր բարեկամների հետ, բայց չմոռանանք, որ անցած տարի նույն բանը եղել է Ղարաբաղի մարդկանց հետ միջազգային անտարբերության պայմաններում, ու եթե այսօր կշտամբում ենք Ռուսաստանին հանուն Ուկրաինայի, պետք է կշտամբենք նաև Ադրբեջանին և նրա հանցակիցներին հանուն Հայաստանի։ Պատերազմը նույն սարսափելի դեմքն ունի ամենուր, նկատում է Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանը և փորձում բացել Ֆրանսիային կույր համարող ադրբեջանցիների աչքերը։ Ադրբեջանցիները մեղադրում են Ֆրանսիայի սենատին և օրենսդիրներին։ Նրանք երբեք կույր չեն ձևացել, որովհետև Ֆրանսիան մի երկիր է, որը հավատում է միջազգային իրավունքին, հատկապես Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներին։ Արցախի ինքնորոշման իրավունքը այլընտրանք չունի, և հակամարտությունը ագրեսիայով և պատերազմով լուծել հնարավոր չէ։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքից չի խոսում ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում հայկական պատվիրակության ղեկավար ԿՊԱԿ-ն Էդուարդ Աղաջանյանը։ Նա հայտարարում է Հայաստանի ինքնիշխան տարածքից մոտ 180 քառակուսի կիլոմետր տարածքի օկուպացրել Ադրբեջանը և պետք է դուրս գան այդ տարածքներից։ Փաստ, որ տարօրինակ կերպով խոստովանել է Ադրբեջանի նախագահը, որը բառացիորեն ասել է հետևյալը. «Այժմ հայ ժողովուրդը գիտի, թե ինչ է նշանակում օկուպացիա և կորուստ»։ Խաղաղության դարաշրջան բացելու խոստումով իշխանության եկած ԿՊԱԿ-ները կարծես նոր են գլխի ընկել, որ Ադրբեջանի իրական նպատակը ամենևին էլ Հայաստանի հետ հաշտ ու խաղաղ ապրելը չէ։ Փաշինյանի թիմակիցները Եվրոպայում արձանագրում են, Բաքուն անկեղծորեն չի հավատում իրենց խաղաղության օրակարգին։ ԿՊԱԿ-ները այնպես են արտասանում այդ տեքստերը, ասես երբեք ու ոչ ոք նրանց չի ասել, որ Ադրբեջանի և նրա մեծ եղբայր Թուրքիայի իրական անկեղծ նպատակը հայկական պետականության չգոյությունն է։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Մնոյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր, Երևան։